Բարի երեկո։ Ապրիլի 27-ին մեր երեք զինծառայողների սպանությունը շարունակում է ամենալուրջ քննարկման առարկա մնալ։ Պատճառները իհարկե հասկանալի են։ Նախ տևական ժամանակ ինչ հակառակորդ նման հանդուգ ընկայելի չէր գնացել։ Դիվերսիոն խումբ ուղարկել մեր տարածք և երկրորդը, որ մարդկային զոհեր եղան։ Միջադեպը սակայն մտահոգել է նաև միջազգային կառույցներին։ Այսօր դեպքի վայր են մեկնել նաև ԵԱՀԿ ներկայացուցիչները։ Նրանք եղել են հարձակման վայրում, ինչից հետո նրանց ցույց են տվել նաև կրակահերթերից և նռնակի պայթումից լրջորեն վնասված այն ավտոմեքենան, որում եղել են մեր տղաները։ Հիշեցնեմ, որ այդ ավտոմեքենան քաղաքացիական է եղել, տղաներն էլ այդ պահին քաղաքացիական հագուստով են եղել։ Հետևաբար, դա որ կողմից էլ նայես, հարձակում է եղել քաղաքացիական անձանց վրա։ Այլ խնդիր է, որ դրա արդյունքում զինվորականներ են զոհվել, բայց այդ մեքենայի մեջ ցանկացած ոք կարող է լինել։ Եվ բացի դրանից, այս հարձակումը հաջորդեց ապրիլի 24-ին և 25-ին տեղի ունեցած երկու այլ միջադեպերին, որոնցից մեկում ադրբեջանցները կրակել էին սանիտարական մեքենայի վրա, իսկ մյուսում գնդակոծել Դովեղ գյուղի դպրոցն մանկապարտեզը։ Այսինքն, դեպքերի բովանդակային և տրամաբանական ընդհանրությունն առավելքան ակնհայտ է։ Իհարկե, մի քիչ ուրախալի է, որ եվրոպական կառույցի ներկայացուցիչները գնացել են դեպքի վայր, ինչ որ բաներ ուսումնասիրել։ Միգուցե նույնիսկ ինչ-որ խիստ տոնայնությամբ զեկույցներ վաղը մյուս օրը հրապարակեն։ Միգուցե, ոչինչ էլ չանեն, լուրջ դեմքով խոսեն նման միջադեպերի անթույլատրելիության մասին և համարեն, որ իրենց գործն արել են։ Վերջին տարբերակի հավանականությունն առավել մեծ է, քանի որ այն, ինչ անում են եվրոպական ու միջազգային մի շարք կազմակերպություններ, կապված սահմանային գծում հակառակորդի գործողությունների հետ, մեղմ ասած զարմանալի է, և մի տեսակ տպավորություն է ստեղծում, որ Ղարաբաղյան հակամարտությունը միջազգային տղերքի համար վերածվել է շատ լուրջ մի գլխացավի, որի պարագան միակ փրկությունը խնդիրն ընդհանրապես չտեսնելու տալն է։ Իսկ եթե Աստված մի հարասե, սահմանին ինչ-որ լուրջ բան լինի, կարելի է մի քանի հոգու գործուղել դեպքի վայր, կգնան, կնայեն, լուրջ դեմք ընդունեն ու լավագույն տարբերակում մի երկու կիսախիստ բառ կգրեն իրենց ենթադրական հայտարարությունը։ Հետո ամսվա սկզբին կամ վերջում կգնան հաշվապահություն, կստանան դեպքի վայր մեկնելու համար նախատեսված գործուղման գումարը և ամեն ինչ դրանով կվերջանա, կգնա։ Այ այսպիսի բաներ։ Բայց եթե միջազգային տղերքի պարագայում ամեն ինչ այն գլխից էլ պարզ էր, ապա մի քիչ անհասկանալի է մեր տղերքից ոմանց սպահվածքը։ Մասնավորապես մեր իրավապաշտպաններից մեկը ողբերգական այս դեպքից անմիջապես հետո սոցցանցերում սկսել է տեղեկություններ տարածել, թե ինքը մի քանի տարբեր տեղերից հստակ ինֆորմացիա ունի, որ տեղի ունեցածը ոչ թե թշնամու հարձակման, այլ ներքին ռազմորկայի արդյունք է։ Այսինքն, իբր տղերքն իրար մեջ կռվել են ու սկսել կրակել իրար վրա։ Բնականաբար սույն երևույթի սենսացիոն գրառումը կայծակնային արագությամբ տիրաժավորվել և տարածվել է։ Հետո արդեն պարոնը մեկնել է դեպքի վայր և սեփական աչքերով համոզվել, որ հիմարություն է դուրս տվել ու իր առաջին գրածից մի քանի ժամ անց հետո գրել, որ ոչ մի ռազմորկա էլ չի եղել, որ դիվերսիոն խումբ է գործել։ Էլի ոնց պատտվում ես, եթերի համար թույլատրելի բառ գտնելն ուղղակի անհնար է։ Բայց մի բան է վատ, ոնց որ արդեն սկսում ենք վարժվել նման երևույթներին։ Երեք տղաների հուղարկավորության արարողություններ։ Նրանց հողին են հանձնել հերոսների պես, և այդպես էլ պետք է լիներ։ Հայրենիքի համար կյանքը տվող ամենաիսկական հերոսը։ Եվրոպացի տղերքը կգան ու կգնան։ Բաց այդ կերպով երկրի դեմ աշխատող ու սադրիչ ապատեղեկատվություն տարածող իրավապաշտպանները նույնպես կգան ու կգնան, բայց հայրենիքը կա ու կմնա։ Իսկ հայրենիքը պաշտպանողներ են պետք, պինդ տղերք, և պարզ Աստծո, որ հայրենիք պաշտպանող պինդ տղերքի խնդիր մենք երբեք չենք ունեցել ու երբեք չենք էլ ունենա։ Իսկ ինչ մնում է թշնամուն, ապա արժանի պատասխանը սահմանի այն կողմում կստանան, դրանում կասկած անգամ չկա։ Ասեմ ավելին, ըստ հավատացիք չափազանց հավաստի տեղեկությունների, մերոնք արդեն սկսել են։ Առողջ եղեք։